Բարի երեկո, եթերում է մարդկային գործոնը։ ԶԼՄ-ն են որպես հանրային կարծիք ձևավորող գործիք ունի շատ կարևոր պաշտոն կամ գործառույթ։ Սակայն փաստ է, որ ԶԼՄ-ի դաշտում գործող լրագրողներն այսօր դժվար կացության մեջ են, որովհետև ժամանակը շատ արագ է փոփոխվում, հետևաբար փոխելով իր հետ բերած պահանջներն ու նորմերը։ Ունենք արդյոք լրագրողական էթիկա։ Այս հարցը հետաքրքրում է բոլորին, որովհետև եթե կա, ապա այն լավ տեսանելի չէ։ Եթե չկա, ինչ պետք է անենք, որպեսզի լինի։ Կա արդյոք էթիկայի կանոնագիր։ Ինչպիսի օրենքներ են կարևոր, գրված կամ չգրված։ Արդյոք գրագիտությունն է այսօր առաջնայինը, թե հրատապ լուր հաղորդելու կարողությունը։ Հարցերը շատ են, և այսօր ես բարեբախտաբար խոսելու եմ քիչ, քանզի մեր տաղավարելի է լավ, կարևոր, հետաքրքիր մասնագետներով, և նրանցից յուրաքանչյուրի խոսքի շնորհիվ նաև մենք կարողանանք հասնել վերջնական արդյունքի ու կառուցողական քննադատության ու քննարկման։ Ասում եմ բարի երեկո և ձեզ, մենք արդեն եթերում ենք և մեր հարգարժան հյուրերին։ Ներկայացնեմ նրանց։ Արմենիա հեռուստաընկերության լրատվական դեպարտամենտի գլխավոր խմբագիր Գնել Նալբանդյան, բարի գալուստ։ Առավոտ կայքի խմբագիր Աննա Իսրայելյան։ Մեդիա նախաձեռնությունների կենտրոնի գործադիր տնօրեն Նունե Սարգսյան, բարի երեկո։ Երիտասարդ սերնդի ներկայացուցիչ Newsbook կայքի լրագրող Նաիրա Հարությունյան, ողջույն։ ATV հեռուստաընկերության լրատվական բաժնի ղեկավար Արկադի Գրիգորյան, բարի երեկո։ Եվ Խոսքի ազատության պաշտպանության կոմիտեի նախագահ պարոն Աշոտ Մելիքյան, ողջույն։ Առաջին շարքում երիտասարդ ուսանող լրագրող է Լուսինե Աթաբեկյանը, մենք դեռևս նրան էլ կանդրադառնանք։ Բարի գալուստ բոլորիդ, և միանգամից հարցս ուղեմ իմ մարդու, ում հետ դեռևս տարիներ առաջ պատիվ ու բախտ եմ ունեցել համագործակցելու և սովորելու շատ բաներ։ Պարոն Նալբանդյան, այնուամենայնիվ հարցը մնում է արկախ, մենք ունենք լրագրողական էթիկա, թե ոչ։ Լրագրողական էթիկան մի բան է, որ տարբեր լրատվամիջոցներ կամ պահպանում են, կամ չեն պահպանում, կամ մասամբ են դա պահպանում։ Այնպես որ դժվար է ասել, թե Հայաստանում էթիկան պահպանվում է, թե չէ։ Մենք կարող ենք ասել, այսինչ հեռուստաընկերությունը կամ կայքը կամ ռադիոընկերությունը պահպանում է, թե ոչ։ Ես կարծում եմ, կայացած հեռուստաընկերությունների, ռադիոընկերությունների թերթերի մեծ մասը և կայքերի մի մասը պահպանում է լրագրողական էթիկայի որոշ հատվածը։ Այդ դեպքում փորձենք հասկանալ, ինչ է նշանակում լրագրողական էթիկա։ Լրագրողական էթիկան, իմ կարծիքով և մասնագիտական բնորոշմամբ, նորմերի այն հավաքածուն է, որը ավելին է, քան օրենքներում գրված սահմանափակումները։ Լրագրողական էթիկան բարոյականությանը և մասնագիտական հմտություններին, մասնագիտական բարեխղճությանը վերաբերող նորմերն են։ Շնորհակալություն, Աննա, եթե ես չեմ սխալվում, առավոտ այն քիչ թերթերից է և օնլայն տարբերակով, որ ունի ստորագրած լրագրողական էթիկայի կանոնագիրը։ Սա հաճելի բացառություններից է և կարծում եմ յուրաքանչյուր ոք այդ կանոնագիրը կարդալով կարող է հասկանալ, թե ինչեր չի կարելի անել կամ ինչպես վարվել։ Այս առումով ինչպիսին է դաշտը և պատկերը։ Շատ բազմաշերտ է, որովհետև դուք ենթադրում եմ, որ որպես լրատվամիջոց դիտարկում եք նաև այնպիսի կայքերի, հա, որոնք անգամ իրենք իրենց լրատվամիջոց չեն համարում, անվանում են հարթակ և չեն միացել որևէ վարքականոնի, ոչ միայն չունեն սեփական, այլ նաև դիտորդ մարմնի կամ որևէ գործը։ Շատ բազմաշերտ է և որևէ ընդհանրական պատասխան չի կարելի տալ, թե արդյոք մեր լրատվամիջոցները ընդհանուր առմամբ հարգում են էթիկայի կանոնները, թե չէ, էթիկայի վարքականոն ունեն իրոք շատ քչերը, միացել են գործող վարքականոններին էլի քչերը, ես գիտեմ իրենց պատճառաբանությունները, որովհետև չեն սիրում, երբ որ իրենց դատում են, այնպես որ բավական բարդ պատկեր է։ Խորհրդային տարիներից եկած և մասնագիտացում ստացած լրագրողական դաշտը ու լրագրողները շատ տարբեր են ներկայիս ժամանակակից աշխարհի լրագրողներից։ Կան նորմեր, որոնք որ կուզենայիք երիտասարդ սերնդի մեջ տեսնել, սակայն չեք տեսնում։ Լրագրողական, Նունե։ Ես ճիշտ ասած չէի համեմատի սովետական տարիների հետ, և ես կարծում եմ, որ այս խոսակցությունը, եթե մենք փորձենք այդ համեմատության մեջ դիտարկել, այդ դաշտում դա կարող է մեզ ինչ-որ փակուղու արչև կանգնեցնի։ Ես առավել կրթական ցենզի մասին եմ խոսում, քան մտածողության։ Կրթական ցենզը ես ճիշտն ասած, կրթական ցենզի տեսակետից ես ճիշտն ասած էլի չէի համեմատի, որովհետև կրթական ցենզը այնուամենայնիվ այդքան էլ էթիկայի հետ անմիջականորեն կապված չի, չնայած իհարկե ազդում են իրար վրա, բայց այնուամենայնիվ մարդը կարող է շատ կրթված լինել, բայց չհասկանա, թե ինչ է էթիկական կանոնները լրագրողական դաշտում։ Դա հնարավոր է, իհարկե քիչ հավանական, բայց հնարավոր է այնուամենայնիվ։
Եվ դրա համար ես կխոսեի այսօրվա մեր դաշտի եւ ավելի շատ կհամեմատեի այն երկրների դաշտի հետ լրագրողական եւ այն էթիկական մոտեցումների հետ մասնագիտական որակյալ լրագրության մեջ, որոնք բնորոշ են ավելի շատ զարգացած աշխարհին եւ ես կցանկանայի, որ այս համեմատության մեջ մենք դիտարկենք մեր աշխատանքը։ Եթե դիտարկում ենք մեր աշխատանքը զարգացած աշխարհների լրագրողական աշխարհի հետ, ինչպեսի թերապիաներ ունենք։ Ես այդ իմաստով իմ գործընկերոջ հետ Աննայի հետ Իսրայելան համաձայն եմ, շատ տարբեր է եւ իրականում այն, որ մենք այսօր այնուամենայնիվ ունենք լրագրողական դաշտ, որտեղ դուք կարողանում եք լրատվությունը ստանալ, որտեղ մարդիկ քիչ թե շատ կարողանում են վստահել այս թե այն լրատվամիջոցին, այն պատճառով է, որ կան լրագրողներ եւ լրատվամիջոցներ, որոնք էթիկական նորմերը պահպանում են եւ կան կառույցներ, որոնք կարողանում են օգնել, որպեսզի դա պահպանվի։ Օրինակ դիտորդ մարմինը, ես կարծում եմ դեռ կխոսենք սրա մասին, հա, որին միացած է 40-ից ավել լրատվամիջոց Հայաստանի, բայց կան նաեւ լրատվամիջոցներ կամ նրանք, ովքեր ինֆորմացիոն հարթակներ են, որոնց համար էթիկայի նորմերը չպահպանելը իրանց գոյատևման հիմք են։ Եվ սա էլ մի այլ երևույթ է, եւ ստեղ կարևոր է ձեր հաղորդումների նման ինչ-որ մի քննարկման տեղեր ստեղծել, որպեսզի մարդիկ հասկանան, որպեսզի լսարանը հասկանա եւ կարողանա տարբերակի այդ ամենը։ Շնորհակալ եմ։ Այս դեպքում հարցս այսպեսին է. լրագրողական էթիկա, թե սկանդալայնություն, որը բերում է որոշակի վարկանիշ, գոնե քանակական առումով։ Սկանդալայնությունը միշտ չի, որ էթիկայի հետ մտնում է կոնֆլիկտի մեջ, հա, սկանդալներ կան, որոնք համաշխարհային մակարդակի են, միջազգային են, թեկուզ համապետական են, քաղաքական են, միշտ չի, որ էթիկայի հետ մտնում է կոնֆլիկտի մեջ։ Իմ հերոստանկերության օրինակով կարող եմ ասել, թող կայքերի իմ գործընկերները չնեղանան, հերոստանկերությունները որոշ առումով 90%-ից ավելի, թե տոկոսայնությամբ նայեք, պահպանում են այդ սահմանագիծը, պահում են, իհարկե շատ դժվար է, որովհետև սահմանը առնչվում է նաև խոսքի ազատության սահմանին, նաև դիտողականություն ունենալու սահմանին եւ այլն, այլ առցանց լրատվամիջոցներում հատկապես կա էթիկա։ Իսկ սկանդալայնությունը միշտ չի, որ էթիկայի հետ մտնում կոնֆլիկտի մեջ։ Արկադի, ում եք կոչում լրատվամիջոցների կամ էլեկտրոնային լրատվամիջոցների կոլեգաներ, նրանց, ովքեր անցել են կրթական որոշակի ճանապարհ, նրանք, որոնք մասնագիտորեն ու մասնագիտությամբ լրագրող են, թե նրանք, որոնք այս կամ այն առիթով գրում են տարբեր բաներ։ Ավելի շատ բնականաբար առաջինը, ինչը, որովհետև կան 2-3 հոգով հավաքված մարդիկ ուղակի, ու անուններ չեմ տա, էլի էթիկայի ձեռնելով, որոնք կայք են բացել, հեշտ է կայք գրանցել Հայաստանում եւ այստեղից այնտեղից մեր աղբյուրները, ասենք հղումով, նմանատիպ բաներով տալիս են մարդկանց ընդհանուր միջև անձնական արժանապատվությունը ոտնահարող։ Ես ինչու եմ ասում, որովհետեւ ենթադրենք առավոտը կարող ենք վերցնել, որպես քանի որ ներկայացուցիչն էլ այստեղ է, կարող է շատ լուրջ լրագրողական հետաքննություն անել, ներկայացնել ինչ որ հոդված եւ այդ հոդվածը շատ վատ ձևով խեղաթյուրված առանց հղում անելու, ինչ որ մեկը վերատպի իր ձևով եւ անգամ հղում էլ չանի։ Այս պարագային շատ են մեղադրում նաև երիտասարդ ծերունդին կամ կրթության բացակայությանը։ Նայրա, դուք նոր լրատվական կայքի, Newsbook-ի ներկայացուցիչ եք եւ հետաքրքիր է, օպերատիվության ընթացքին կարողանու՞մ եք պահպանել ճշգրտությունը տեղեկատվության։ Արցան ՍԴՄ-ների դեպքում կարծում եմ, որ օպերատիվության խնդիրը մշտապես առկա է, բայց կարծում եմ, որ լրագրողի գործը եւ առաջին խնդիրը ճշգրտությունը պահպանելն է, որովհետև դու կոչված ես ապահովել մարդկանց տեղեկացված լինելու իրավունքը եւ կարծում եմ, որ իրավունք էլ չունես։ Եվ հետո այսպեսի մի բան եւս կա, այ խոսեցիք, հա, որոշակի չակերտավոր ՍԴՄ-ների մասին, որոնք ընդհանրապես խնդիր ունեն, այսպես ասած, news feed-ը սևացնելու եւ ոչ թե իրապես էլ ճշգրտված լուրեր հաղորդելու։ Այսօր ընթերցողը կարծում եմ, որ սկսել է թացը չորից տարբերակել ու հասկանում է, որ ՍԴՄ-ին կարող է հետևել եւ որն է իրեն իրապես ճշգրտված տեղեկատվություն տալիս, որտեղ մշտապես փորձել, եթե կարելի այդ խափել բառը գործածել, հա, խափել քո ընթերցողին, ու չես կարող այդպես ընթերցող անգամ վերել, որքան էլ փորձես սենսացիայ կամ ճշգրտ արագ լուրը տեղ հասցնել։ Նայ, հետաքրքիր է ձեր ասածը, բայց ցավոք ես համակարծիք չեմ, որովհետև շատ կայքեր կան, որոնց անունները ես չեմ նշի, նրանք ունեն օրական 500-ից 500 000-ից ավելի դիտում, հենց այդպիսի տարօրինակ նյութերի շնորհիվ միայն։ Ես իհարկե չեմ բացառում, ինքս էլ տեսնում եմ, բայց ես կարծում եմ, որ դա էտապ է, որը հետագայում անցնելու է։ Այսինքն, եթե մենք չպահպանես այս էթիկայի կանոնների ճշգրտությունը, ՍԴՄ-ը դաշտը չի փրկվելու։ Այսինքն, եթե դու մտածես, որ այո, անպայման աշխատես դիտողականության, հա, այսպես ասած վրա, որը կարծում եմ, որ ոչ բոլոր ՍԴՄ-ներն են անում, հենց իրենք են ՍԴՄ-ը դաշտը պահողները։ Եվ եթե դու մտածում ես, որ ընդհանրապես դիտողականություն ապահովելու համար ես աշխատում, այ այդ խնդիրը կարծում եմ, որ պիտի չլինի։
Հասկանալի, շնորհակալ եմ, Աննա, ուզում եք ավելի։ Տեղեկատվության դուք ասացիք են ինչ որ ես պատրաստվում էի ասել, այն է, որ բոլորովին այդպես չի, որ հենց առաջին տասնյակի մեջ կայքեր են, որոնք ընդհանրապես ոչ գրանցված են որպես լրատվամիջոց, չկա իրենց հայտնի չէ, թե հրատարակիչ, այսինքն օրենքով պահանջվող որևէ ատրիբուտ այդ կայքերում չկա, եթե դուք ուզենաք պատասխանատվության ենթարկել, այսինքն, բայց իրենք հենց գնում են այնպիսի հրապարակումներ, ուղղակի Facebook-ից, սոցիալական ցանցերից փոխ հարված կամ որևէ այլ կերպ, որ հենց ապահովում են առավելագույն դիտումներ եւ հենց փորձ է ցույց է տալիս, որ իրենք ունեն ամենաշատ դիտումներ։ Միջամտեմ, հա, հեռուստատեսությունները, սովոր, ինչքան էլ ասենք կներես Նարդյան, ինչքան էլ ասենք, որ համացանցը, հա, հիմա անցնում է, գնում է, ավելի գնում է, դիտող հեռուստատեսությունը ամեն դեպքում դեռ Հայաստանում էլ աշխարհում ունում է ազդեցիկ հրատամիջոցներ մեկը։ Հեռուստատեսությունները սովորաբար վերցնում են հետագայում օգտագործելու նյութը զարգացնելու համար, հղում տալու համար, այն ձեր նշած բարձր մասնագիտական որակավորում ունեցող կայքերի եւ թերթերի ինֆորմացիան սովորաբար ոչ բոլոր հեռուստակայքերում։ Ես հա խոսում լուրջ կայացած այն մեկ օրանոց կայքերի կամ չգիտեմ ընդհանուր ուղղակի լայք հավաքող կայքերի ինֆորմացիան լուրջ հեռուստատեսությունը երբեք չի վերցնում։ Շատ լավ քննարկում է սպասում դերս արչեվում, կարճատև դաթարից հետո կշարունակենք։ Մարդկային գործոնն է եթերում եւ այսօր խոսում ենք 4-րդ իշխանության նրա գործառույթների, գրագիտության, դաշտում կառավարելիության եւ գոյության մասին առհասարակ։ Շատ ենք մեղադրում, որ իշխանության որոշ ներկայացուցիչներ համապատասխան գրագիտություն չունեն ճիշտ վարելու համար տնտեսությունը, սակայն մոռանանք, որ 4-րդ իշխանության ներկայացուցիչները շատ լուրջ ուժ է, որը որ կարող է իսկապես կառուցել կամ քանդել։ Ես ուզում եմ հասկանալ, դառնում են լրագրող, սովորում են, թե Պարոն Մելիքյան, եթե ցույլ տաք, ես այնուամենայնիվ 4-րդ իշխանություն այդ բարակապակցությունը վերապահումով կօգտագործեի, որովհետև մեզանում նախ դեռ չի կայացել այդ ինստիտուտը, եւ երկրորդը մենք պետք է տեսնենք, թե ովքեր են դա այդ իշխանությունը կայացնելու։ Իսկապես, եթե մենք նայում ենք լրագրողի աշխատանքին, այնտեղ մասնագիտական հմտություններ են անհրաժեշտ, իհարկե գիտելիքներ են անհրաժեշտ, բայց ամենևին էլ անպայման չի, որպեսզի լրագրողը ավարտած լինի հենց ժուռնալիստիկայի ֆակուլտետը կամ ինչ որ կուրսեր անցած լինի։ Կուրսերը կարևոր են իհարկե, եթե լրագրողը ինչ որ մի բան իր մեջ պակաս է զգում։ Բանն այն է, որ դա իսկապես ինչ որ մի մասը աստուծո տված ուրեմն ունակություններ են, մյուս կողմից մնացածը իհարկե ձեռք բերովի են, դրանով անպայման պետք է կարդացած լինի, ինչ որ ինտելեկտ ունենա, դա պահանջ է, որը որ շատ շուտ է երևում է, բայց այն ինչ որ մենք տեսնում ենք եւ այն ինչ որ մեզ դուր չի գալիս, հենց գիտելիքների, հմտությունների, ինչպես նաեւ ազնվության պակասը։ Ես գիտեմ, որ բազմաթիվ այդ կայքերի ներկայացուցիչներ ուղղակի որևէ կանոն եւ որևէ սահմանափակում իրանց համար չունեն, ներքին սահմանափակումը, ես լավ իմաստով եմ ասում, ներքին սահմանափակում, այսինքն չշտված փաստերի հրապարակումը, copy paste-ի այդ պրակտիկան, որ շատ է տարածված եւ խայտարակ բան է, ուղղակի։ Պարոն Մելիքյան, մենք ունենք լծակներ, որոնցով կարող ենք ներազդել այն կայքի կամ տվյալ լրագրողի վրա, որը որ սխալ տեղեկություն է տարածում, ապա տեղեկատվություն է տարածում կամ պարզապես անցնում է անձնական վիրավորանքի։ Այն լրատվամիջոցները, որոնք որ իրենց համար որևէ նորմ չեն ընդունում, շատ դժվար է եւ օրենսդրողներն դա նախատեսված չի։ Մասնավորապես Աննան խոսում էր գրանցված լրատվամիջոցների մասին, միջդեռ մեզանում գրանցում, լրատվամիջոցի գրանցում չի նախատեսվում, օրենքը չի նախատեսում, ուղղակի ծանուցում է, եթե դու թերթ ես հիմնում, դու ընդամենը տեղեկացնում ես, որ ես հիմնել եմ եւ առաջին օրինակները ահա ստանք են, եւ դրանից հետո մարդիկ գիտեն եւ պետությունը գիտի, որ այդ թերթը հրատարակվում է։ Նույնը կայքերի պարագայով է փաստը։ Հավատացյալ նախարարությունում գրանցման համար ունենք այդ ծանոթություն։ Դա ոչ թե գրանցում է, այլ հաշվառում է, դա հաշվառում է։ Այսինքն չկան հստակ նորմեր, որոնք որ պետք է պահպանվեն տվյալ լրատվամիջոցը։ Այո, բայց դրա հետ մեկտեղ պահանջ չկա, որպեսզի լրատվամիջոցը ունենա իր ուրեմն, եթե դա կայք է էջում, եթե դա թերթ է
ջերից մեկում նա պետք է նշի իր հասցեն, ով է հիմնադիրը, հեռախոսի համար եւ այլն։ Մի բան, որ արցած լրատվամիջոցներից շատ մեծ մասում չկա ուղղակի եւ մարդիկ, երբ որ ուզենում են իրենց կարծիքը արտահայտել, բանավիճել եւ այլն, դա հնարավոր չի, այդ հետադարձ կապը ամենևին էլ չկա, իսկ վարքակալների պահանջներից մեկն այն է, որ լրատվամիջոցը եւ լրագրողը ինքը խրախուսի այդ հանրության հետ կապը, հետադարձ կապը եւ խրախուսի նաեւ այդ քննադատությունը իր հասցեին, որպեսզի նա հաշվի առնի, թե ինչը պետք է հաղթահարի։ Ես չեմ կարծում, որ որևէ մեկը դեմ կլինի մասնագիտական քննադատության, եթե դա չի անցնում անձնական վիրավորանքի դաշտ, արդեն որոնք որ հաճախ են պատահում վերջին շրջանում։ Գնել, ինչպիսին պետք է լինի լրագրողը եւ ինչպիսի լրագրող եք դուք կարողանում պատրաստել այսօր։ Իմ կարծիքով լրագրողը պետք է լինի հետաքրքիր զրուցակից, պարկեշտ անձնավորություն եւ գիրք կարդացած մարդ։ Պարզապես ես հիմա շփվում եմ երիտասարդների հետ, ովքեր գալիս են ժորնալիստիկայի ֆակուլտետներ սովորելու եւ մեծ մասը չի կարդացել այն գրքերը, որոնք որ մենք ենթադրում ենք, որ պիտի որ կարդացած լինեն։ Չի կարդում, մարդիկ չեն կարդում եւ հայ գրականություն եւ արտասահմանյան գրականություն եւ ռուս գրականություն եւ Կամարտիկ որ ընդհանրապես ոչինչ չեն կարդում։ Իսկ այդ դեպքում ինչպես են ձևակերպում իրենց գրավոր խոսքը։ Այդ դեպքում ստացվում է այնպես, որ եթե իրենք ունենում են խմբագիր, խմբագիրն է հիմնականում ձևակերպում իրենց փոխարեն, եթե խմբագիր չեն ունենում, ուրեմն իրենց համակարգչային ձևավորողն է դառնում։ Անաչառության մասին խոսենք լրագրողական, որքանով է դա հնարավոր այսօր պահել եւ արդյոք չեն գտնվում լծակներ, որոնք սկսում են ճնշում գործադրել տվյալ լրագրողի վրա եւ նա ստիպված է լինում փոխել իր կարծիքը, փոխել հոդվածը, ոչ այնքան ազնիվ ձևով ներկայացնել իրավիճակը։ Աննա, դե մի հարցի մեջ միաժամանակ մի շարք թեմաների անդրադարձակ, այն որ կան լրագրողներ, որոնք մեր մասնագիտությունը դարձրել են փող աշխատելու, հավելյալ փող աշխատելու, հա, ինչ որ մի ձև, դա նորություն չի ամենտեղ, հա, առուաճարքի, այո, կողնակի եկամտի աղբյուր։ Հա, այդ կա, այդ դրա դեմ դրամաշորտություն, հա, ճիշտ բառը երևի դա է, որովհետեւ որ ասենք բանի փող աշխատելու, իհարկե նաև մեր մասնագիտությունը մենք դրանով նաև փող ենք աշխատում, բայց ոչ այն մեթոդներով, որոնց մասին դուք խոսեցիք, այդ կա, բայց չգիտեմ, թե դրա վերջին շրջանում մանավան մի շարք, հա, բաներ հրապարակվեցին, նյութեր, թե քանի դեպքեր էր եղել, երբ որ լրագրողին պատասխանատվության կանչեցին այդպիսի դրամաշորտման, շանտաժի, խաբեբայության փորձերի համար։ Ես կուզենայի, որ իրավապահ մարմինները այս իմաստով ավելի ակտիվ լինեն, իհարկե նաև հանկարծ դա չվերացի ինչ որտեղ իրենց քաղաքական համոզմունքների, որովհետև նման վտանգից էլ ապահովագրված չեն, որ կարող է նաև այդ ձևով փորձեն լրացնել։ Բայց եթե դա այդ պես չի, ապա կուզենայի, որ շատ ավելի ակտիվ լինեին այդ իմաստով։ Նունե, որտեղ է սկսվում եւ ավարտում ռազմական գաղտնիքի, պետական շահի եւ տվյալ լրագրողի կամ մարդու խոսքի ազատության սահմանը։ Չկա սահման ինձ համար։ Խոսքի ազատության տեսակետից ամենայն դեպս սկսեմ դրանից խոսել, որովհետեւ ավելի շատ եմ հասկանում խոսքի ազատության ոլորտում, քան թե ռազմական գաղտնիքի։ Դրա համար ես դեմ եմ այս խոսակցություններին, երբ ասում են, բայց գիտեք, խոսքի ազատությունը պետք է սահման ունենա։ Ինքը սահման չունի, ինքը ուղղակի մարդու իրավունք է, որը իր էությամբ աբսոլուտ իրավունք է։ Ուրիշ բան, որ ինքը պատասխանատվության մասին կարող է խոսել եւ բերում է իր հետևից պատասխանատվություններ տարբեր, որոնք հատկապես շատ կարեւորվում են այն խաղացողների համար, այն գործող անձանց համար, որոնք այդ խոսքի ազատությունը ապահովում են։ Դա առաջին հերթին լրատվամիջոցներն են, իհարկե, դա լրատվամիջոցներն են, բայց ես ուզում եմ ասել նաեւ, որ ինչ որ իմաստով դա երանգյունի է, եթե կարելի միգուցե այլ ձևաչափել տանք, բայց ես խոսեմ երանգյունի մասին, որովհետև դա կառավարությունն է, լրատվամիջոցներն եւ հասարակությունն է։ Եվ մինչեւ այդ երանգյունու երեք մասնակիցները, երեք անկյունները չկարողանան իր հարգանքը, այսպես ասած, դրսևորեն այս իրավունքի հետ կապված, մենք չենք ունենա ամբողջական եւ իսկապես ազդող խոսքի ազատություն։ Այդ իմաստով, երբ խոսում ենք անաչառության մասին, վերադառնամ, հա, այդ ձեր հարցին, անաչառությունը իրականում նաեւ լինելով լրագրողական մասնագիտության հիմունքներից մեկը, ինքը էթիկական նորմերի մեջ է մտնում եւ պարտադրվում է տարբեր էթիկական կոդեքսներով, որպեսզի անաճարությունը պահպանվի։ Իհարկե դժվար է ամբողջական բնորոշում տալ, թե որն է դրա ամենադրական դրսևորումը, բայց այնուամենայնիվ դա էթիկական նորմի մասը։ Եվ մինչեւ դա չհարգվի
հասարակության կողմից եւ չհասկացվի, մինչեւ դա չհարգվի իշխանությունների կողմից, լրատվամիջոցները ամբողջովին չեն կարողանա դրսևորել դա իրենց առօրյա աշխատանքի մեջ։ Լրագրողներ առանց սահմանների միջազգային իրավապաշտպան կազմակերպության հրապարակած տվյալներով մամուլի ազատության ինդեքսով 180 երկրների շարքում Հայաստանը գտնվում է 78-րդ տեղում։ Նշենք, որ 2009 թվականին Հայաստանը աղյուսակի 111-րդ տեղում էր, 2010-ին 101-րդ, իսկ 2013-ին 74-րդ տեղում։ Կարճատև դադարից հետո կշարունակենք քննարկումը։ Մարդկային գործոնի եթերում խոսում ենք խոսքի ազատությունից, պարոն Մելիքյան, համեցեք։ Ճիշտ ասած, ռազմական գաղտնիքի թեման, երբ դուք բարձրացրեցիք, ես դրան կուզենայի անդրադառնալ։ Երեք գլխավոր դատախազի մասնակցությամբ մի քննարկում էր տեղի ունենում, ճիշտ է, դա վերաբերում էր տեղեկատվական աղբյուրներին, բայց այդտեղ շատ հետարքիր մի ակնարկ արեց գլխավոր դատախազը, երբ լրագրողներից մեկին, Ժան Ալեքսանյանին, բավականին հայտի լրագրող, ասում էր, եթե այդ հոդվածը չլիներ, քրեական գործը ուղղակի չէր հարուցվի։ Այդ չարաշահման մասին միգուցե ոչ միայն մարդիկ հասարակություն, այլ նաև իրավապահ մարմինները չէին իմանա։ Հիմա դա ռազմական գաղտնիք է, թե չէ, ես ստիպված նաև ասեցի, որ գիտեք, պարոն Կոստանյան, շատ հաճախ և պետական արձաններում, և իշխանամետ լրատվամիջոցներում, և իշխանամետ բլոգերները նաև համարում են, որ այդ թեմայով բանակին քննադատելը առհասարակ դա ու դավաճառություն է հայրենիքի։ Շնորհակալ եմ, պարոն Մելիքյան, ներից է Գնել Նալբանդյանը աշխատել է որպես ռազմական լրագրող դեռևս 92-93 թվականներին, ամենաթեժ տարիներին։ Գնել, կան հստակ սահմաններ, որոնք կարող են իսկապես վնասել կամ գուցե օգտակար լինել։ Պատերազմի ժամանակ իհարկե ռազմական գաղտնիքի մասին որևէ օրենք չկար եւ օրենսդրությունը կաղում էր այդ առումով։ Մենք ինքներս որոշում ենք, թե ինչը կարող է լինել ռազմական գաղտնիք։ Այսօր շատ հստակ է, թե որն է ռազմական գաղտնիքը։ Լրագրողների 99.5%-ը Հայաստանի մեծագույն ցանկության դեպքում անգամ ի վիճակի չէ որևէ ռազմական գաղտնիք հրապարակել, որտեղ այդ ռազմական գաղտնիքների ցուցակը շատ հստակ է եւ դրանք պահում են շատ գաղտնի։ Այսինքն ռազմական գաղտնիք ճարելու համար դու պետք է լինես առնվազն լրտես, որ կարողանաս սողոսկել եւ հատուկ նպատակով գնալ գտնել այդ գաղտնիք եւ դա հրապարակել։ Այն ինչ որ այդ ռազմական գաղտնիքների փակ գաղտնի ցուցակում չէ, ուրեմն ռազմական գաղտնիք չէ։ Իսկ վտանգը, երբ որ խոսում են արդեն երկրի անվտանգությունից, ես օրինակ կարող եմ ել։ Դա արդեն չարաշահում է։ Փաստացի պատերազմ գտնվող երկրի համար, պատերազմ փաստացի պատերազմական իրավիճակում, չէ՞, չունենք հաշտության պայմանագիր։ Ռազմական գաղտնիքը խոսքի ազատության ոտնահարում չէ։ Որևէ մեկը չի կարող պահանջել լրագրողներից, որ իրենք անցնեն այդ իմաստով գրաքննության։ Եվ այս իմաստով պիտի մեջ բերեմ բլոգեր Սամվելին Մարտիրոսյան, որ ասել էր ոչ մի այդպեսակ բան գրաքննություն, ոչ էլ բան լրագրող, ուղղակի պետք է պրոֆեսիոնալ լինի, արեստավարժ լինի։ Այսինքն չեմ օգտագործի այստեղ անաչառ տերմինը, որովհետև ինչպես իմ վաղամերի գործընկեր Գրիգոր Բաբայանները ասում, եթե դու աչք ունես, դու չես կարող անաչառ լինես, արդեն դու աչառու ես։ Այսինքն պիտի հավասարակշռված մյուս կանոնները, որոնք կան լրագրության մեջ, այսինքն առնվազն երկու աղբյուրից ստուգելը, եթե այդ ամեն ինչը պահպանվի, որևէ բաներ, ինչ որ սահմաններ դնելու եւ այլն, բացարձակ դրա անհրաժեշտ է։ Եկեք պատկերացնենք հակառակտեն, հա, այդ գաղտնիկով քողարկվելով ինչեր կարող են կատարվել եւ ինչի մասին ոչ հասարակությունը, ոչ իրավապահները չեն իմանա պետք։ Պարոն Մելիքյան, ներեցեք, որ ընդհատում եմ, վերջերս որ Էական չի, որ լրագրողը գրել էր զինծառայողի, ժամկետային զինծառայողի ինքնասպանության մասին, Փարքաստու զինծառայողը դեռևս չէր մահացել, սակայն նա արդեն թաղել էր, հա, տվյալ տղային։ Չէ, լրիվ այլ չէ, հիմա մենք խոսում ենք էթիկայից, լրագրողական նորմերից, մենք խոսում ենք նրա մասին, որ չկա վերահսկողություն եւ մենք պետք է թողնենք մարդկանց ազատ, թողնենք ազատ, բայց հասկանանք, այդ մարդու ծնողների, օրինակն էլ է ոչ պրոֆեսիոնալիզմի հետևանք, այսինքն ինք առանց ճշտելու ուղղակի պաշտպանության կա համապատասխան մարմին, որ պետք է հղում արվի։ Հիմա ինձ համար հետաքրքրական համար։ Ես որպես հասարակության մասնիկ հետաքրքրված եմ։ Արդյոք ինչպես է պատասխանատվության ենթարկվում լրագրողը, որը կարող է մահացու հարված հասցնել ազգականին, որովհետև այդ հայրը զինվորի ենթադրեն կարող էր ինֆարկտ ստանալ ու մահանալ։ Դատարան կան իրականում մի քանի ատյաններ, որոնք կարող է սովորական մարդը անցնել։ Ատյաններից մեկը մինչև դատարանը, որոշ դեպքերում, եթե օրենքի խախտման մասին չի խոսք, այլ էթիկական նորմերի, դա ինքնակարգավորման մարմիններն են, որոնցից
որոնցից ամենահայտնին այսպես ասած եւ գործողը դա հենց դիտորդ մարմինն է, կներեք որ վերադառնում եմ այս թեմային, բայց շատ ճիշտ եք։ Եվ եթե այս հարթակում չի լուծվում հարցը, դեպքում մարդը կարող է դիմել դատարան։ Եվ ես կարծում եմ, որ հասարակությունը պետք է գիտակցի այդ իրավունքների մասին եւ օգտագործի ակտիվ այդ իրավունքները, որովհետեւ մինչեւ չլինի այս իրավունքի օգտագործումը, որը ելի մեծ իմաստով խոսքի իրավունքի, խոսքի ազատության իրավունքի մաս է կազմում, ապա զարգացումները չեն լինի եւ այդ երկխոսությունը լրատվամիջոց եւ հասարակություն վերջնական չի կայանա եւ էթիկական նորմերը արժեք չեն դառնա ոչ լրատվամիջոցի, ոչ էլ հասարակության համար։ Դե ուղղակի այն լրատվամիջոցը, որի մասին ակնարկում լայն լրագրողը, ես դրանից դուրս եմ, իրենք չեն միացել, չեն ընդունում դիտորդ մարմնի իրավազորությունը։ Դուք կանխեցիք իմ հաջորդ հարցը, շնորհակալ եմ Աննա։ Իսկապես դիտորդ մարմնի գործառությունը արդյոք չի դառնում ֆիկտիվ, եթե հաշվի առնենք, որ որոշակի քանակությամբ, քիչ քանակությամբ թերթեր, չգիտեմ, ԶԼՄ-ներ են միացել, բայց մենք քանի գրանցված կայք ունենք, 700-ից ավելի։ Ֆիկտիվ իհարկե ես չէի համարի այն առումով, որ եղել են, ճակերտավոր եմ ասում, եղել են դեպքեր, ուղղակի այն լայն տարածում չունի ցավոք, այդ օրգանը դեռ այդքան ճանաչված չէ եւ հասարակությունը լավ չի իմանում, որ գոյություն ունի այդպիսի բան։ Ովքեր են ստորագրել էթիկայի կանոնագրի հիմա ես 48 լրատվամիջոցի մի հարցերապարակ թերթը ստորագրել է։ Ոչ։ Ես այսօր ուղակի ձեր կայքում, առավոտ թերթի կայքում գտա հրապարակից։ Առավոտը ստորագրել է օրինակ։ Մի րոպե, հարցս այսպեսին է։ Առավոտը ես վստահում եմ, նրանք ստորագրել են էթիկայի կանոնագիրը, ես նայում եմ եւ տեսնում եմ հղում հրապարակ օրաթերթից վերցրած։ Սա արդյոք չի հակասում։ Ոչ, չի հակասում, որովհետեւ ես համարում եմ, որ ամենակարևորը ինստիտուտների կայանալն է եւ դրա համար, ինչպես եւ մնացած շատ հասարակական եւ պետական ինստիտուտների կայանալու համար, մեր երկրում ցավոք շրթի շատ ավելի ժամանակ է պահանջում, քան թե մենք կցանկանայինք։ Եվ լրատվամիջոցների դաշտը չի կարող դրանից շատ ավելի առաջ լինել։ Մենք էլ փորձում ենք այդ ամենի հետևից գնալ եւ կայանալը ժամանակի ընթացքում իմաստը ստանալը դա շատ կարեւոր է։ Դրա համար ես կարծում եմ, որ ֆիկտիվ չի դառնում եւ այս խոսակցությունները վտանգավոր են։ Ինքը պետք է աշխատի եւ բոլորը պետք է անեն, որպես ինքը իրականության եւ հրապարակը ի վերջո միանա դրան, հա, ես իդեալական տարբերակ եմ վերցնում։ Երկրորդը այդ մարմինը իրականում կարող է որոշումներ նաեւ կայացնել այսօր այն լրատվամիջոցների վերաբերյալ, որոնք չեն կազմում իրենց անդամ։ Եթե ընդունեն, չէ՞։ Հա, որոշումը կարող է լինել ամեն դեպքում, արդեն դրա հետևանքները ընդունելու միանալու չի։ Այդ ինչ վերաբերում է եթեին, այն լրատվամիջոցները, որոնք որ չեն ստորագրել, մենք որոշ այդպիսի լրատվամիջոցների հետ իհարկե քննարկել ենք այդ հարցը եւ շատերը շատ այսպես անկեղծ ասում են, մենք չենք ստորագրում այդ վարքակառունը, որովհետեւ գիտենք, որ չենք կարող պահպանել։ Որովհետեւ օրինակ թերթերից մեկը, դիմադիր կեցված գործող թերթերից մեկը ասաց, որ մենք մի քիչ այլ խնդիր ենք լուծում, քան լրագրությունն է։ Եվ մենք նաև քաղաքական պայքարի մեջ ենք եւ այլն եւ այլն։ Այնպես որ իհարկե պետք է նաև այդ լրատվամիջոցը պատրաստ լինի, կամ այդ լրատվամիջոցում աշխատող լրագրողները պետք է պատրաստ լինեն պահպանել այդ էթիկայի նորմերը եւ հայտնեն դրա մասին, որպեսզի գան նաև ստորագրելու։ Այնպես որ բավականին բարդ իրավիճակ է, բայց ճիշտ է նունեն ասում, ֆիկտիվը այդ բառը չի, որ այստեղ կիրառելի է, ուղղակի պետք է զարգացնել այդ գործընթացը։ Միգուցե պետք է այդ շփումները ավելացվի եւ կարծում եմ, որ այստեղ խոսում էին թացը չորից զատելուց, իսկապես պետք է հասնենք դրան, որպեսզի հասկանանք այն լրատվամիջոցները, որոնք որ ենթարկվում են օրենքին եւ պրոֆեսիոնալ էթիկայի նորմերին, դրանք մի խումբ են, դրանք երևի թե կարելի է այսպես կոչել միայն որակյալ լրատվամիջոցներ են, ովքեր որ ոչ մի բանին չեն ենթարկվում, ուղղակի լրատվամիջոց երևի թե չեն։ Վերջին դադարից հետո վերադառնում ենք մեր տաղավար։ Մարդկային գործոնի եթերում շատ կիրթ եւ էթիկայի նորմերը պահպանելով քննարկում ենք լրագրության հարցը, էթիկայի բացակայությունը կամ ոչ այդքան ակտիվ լինելը, եւ այստեղ մի հարց պարոն Նալբանդյան, հանրային կարծիք, հանրային շահ, երբ ասում ենք, շատ դեպքերում հասկանում ենք այն լրագրողական մեծ բանակը, որը ձևավորում է նաեւ այդ հանրային շահն ու կարծիքը, սակայն մի վրցնով, մի գրիչով կարող է տվյալ լրագրողը սովորական երևույթից դարձնել շատ լուրջ ու ծանր հանցանք։ Վերջերս շատ էին դեպքերը բժշկական սխալի հետ կապված, եւ խնդիրն այն էր, որ շատերը կոչում էին հանցագործություն այն, ինչը դեռ դատարանել չի հասել։ Իրավական թեմաներ, իրավական շերտը լրատվության մեջ շատ առանձնահատուկ շերտ է, եւ
նույնիսկ լրագրողական վերապատրաստման դասընթացներ են լինում իրավական թեմաներով գրող լրագրողների համար, որովհետև կալանքի եւ ձերբակալության տարբերությունները շատ նուրբ են, քաղաքից չբացակայելու խոստումը եւ ստորագրություն տարբեր բաներ են, եւ ազատազրկումն ու դատապարտումը տարբեր բաներ են։ Իրավաբանները, ես տեսնում եմ իրենց մասնագիտական համայնքում, ինչպես են ծիծաղում այն լրագրողների վրա, ովքեր այդ տերմինները շփոթում են։ Լրագրողի համար շատ դժվար է պահպանել և բժշկական տերմինաբանությունը, և իրավական տերմինաբանությունը, և տնտեսագիտական տերմինաբանությունը, և բանկային տերմինաբանությունը։ Ռազմական էլ։ Եվ ռազմական։ Հրակոծումը, ռմբակոծումը, գնդակոծումը, ամեն ինչ իր այս տարբերի։ Պարզապես լրագրողը պետք է կարողանա գլուխ հանել ոչ թե տերմինաբանությունից, այլ իր աղբյուրներից։ Աղբյուրները պետք է լինեն վստահելի, տեղեկությունները պետք է լինեն ստուգված։ Ընդամենը։ Մեկ լրագրողը կարող է հասկանալ ամեն ինչից։ Մեկ լրագրողի համար դա դժվար է լինել, կարող է լրագրողը հասկանալ ամեն բան, հնարավոր է, այդպես լրագրողներ գուցե եւ կան դիեզերքում, բայց քանի որ շատ դժվար է, լրագրողները սովորաբար համախմբվում են լրագրողական ընտանիքներում կամ խմբագրություններում, եւ խմբագրությունում արդեն կա խմբագրի ինստիտուտը, օրինակ ասենք մեր խմբագրությունում շատ հաճախ մենք քննարկում ենք ամբողջ նյուզրումով հավաքված քննարկում ենք, այսինչ բանը մենք եթեր տանք թե չտանք, այսինչ կադրը մենք տանք թե չտանք, ասենք այն երեխայի, սիրիացի երեխայի խեղտված, խեղտամա եղած երեխայի պատկերը մենք առաջինորը չտվեցինք, մենք այդպես որոշեցինք, որ դա գիտեք ինչ որ նորմի խախտում է էթիկայի, եւ մենք դա այդ մասին չենք տալիս։ Հաջորդ օրը, երբ որ միջազգային լրատվամիջոցները աշխարհի մամուլը այդ մասին խոսեց եւ ասեց, որ դա փոխել է համաշխարհային քաղաքականությունը, մենք անդրադարձանք այդ խնդրին, իսկ մինչեւ այդ մենք չենք համարձակվում։ Նույնը վերաբերում է սպանություններին, դեպքերին, օրինակ մի երկչուհի ունեինք, որը մահացավ Ամերիկայում, եւ մի կայք մի քանի ժամ խոշոր պլանով ցույց էր տալիս հանգուցյալի դեմքը։ Սա ես չգիտեմ ինչի խախտում է։ Բնականաբար մենք քննարկում ենք այդպիսի խնդիրները, նույնիսկ մտածում ենք, որ ասենք եթե հանցագործություն է տեղի ունեցել, եթե դիակ կա, մենք այդ դիակը մենք աշխատում ենք խոշոր պլանով ցույց տալ, միայն ցույց տալ միջին կամ ընդհանուր պլանով, որպեսզի այդ մահացած անձնավորության հարազատներին մենք ավելորդ վիշտ չպատճառենք։ Բայց եթե ուզում ենք, որ մեր լսողները ինչ-որ օգտակար բան դուրս բերեն, հա, պանեն, որ այս տեսակ խախտումների դեպքում կամ այն ինչ-որ իրենց ցավը պատճառել են, ինչ-որ ոչ ճիշտ են համարում եւ այլն, այ խոսեցինք արդեն, որ դիտորդ մարմին կարող են դիմել։ Ես եւս մի մարմին ավելացնեմ, հա, տեղեկատվական վեճերի խորհուրդը, որը եզրակացություններ է տալիս այդ վիճահարույթ։ Այսինքն կան մի շարք օրինակներ, միջև դատարան դիմելը, միջև կփորձես նաև ֆինանսապես պատժել այն լրագրողին կամ լրատվամիջոցին, որը բարելավի չի։ Լրատվամիջոցին դիմելու եւ հերքում պահանջելու, դա առաջին դա տարականի խոսքը, չէ՞, պատասխան։ Իմ հարգելի գոհեկաներ, որևէ մեկը չի կարդում այդ հերքումը, համենայն դեպս 100%-ից 1%-ն է կարդում հերքումը, իսկ 100%-ը արդեն տարածած է լինում ապա տեղեկատվությունը։ Այս անընդհատ առնչվում ենք սրա հետ, լավ գիտենք։ Հնարավոր է, բայց եթե չի հարկի։ Բայց հերքումը իրենց ապահովագրման համար է առավելապես արվում, որ ենք հավերք։ Ամեն դեպքում դա գրված տեքստ է, եւ եթե ես 20 տարի հետո էլ մտնեմ, ես կկարողանամ տեսնել, որ հերքումը ի վերջո տպագրվել է, եւ դա եւ բալի կամքի դրսեւորում է, եւ էթիկայի նորմերի պահպանում, եւ մասնագիտական վարկականի պահպանում։ Ես իրապես համաձայն եմ գնելի հետ, բայց այսպիսի մի դեպքի ես ականատես եմ եղել, եւ ԶԴՄ-ներից մեկը մի լուր էր գրել, գլխավոր լուրն էր իրենց, եւ երկու հերքման տեքստը չէր դրել գլխավոր, այսինքն ինչ որ այսպես փոքրիկ ինչ որ անկյունում դրել են, որը օրենքի խախտում է, ու կարծում եմ, որ Նազենի նշած այդ, որ 100-ից 1-ն է կարդում, սա այդ դեպքն է։ Ունենք ուսանող եւ նոր սկսնակ լրագրող Լուսինե Աթաբեկյան։ Լուսին, խնդրում եմ, ասացեք նախ ինչ ստացաք այսօրվա զրույցից, եւ արդյոք այն ինչ սովորում եք դուք ձեզ մոտ համալսարանում, արդյոք չի բախվում այն իրականության հետ, որը պահանջում է ձեզնից մեծ բարձր վարկանիշ բերող հոդված։ Հիմա մի բան պիտի ասեմ, շատ ամպագորգոր կայն չի, ուրեմն լրագրողը ծնվում է արդեն դեոնթոլոգիան իր մեջ, այսինքն ցանկացած գիտակցված ու խելացի գրագետ լրագրող հավատացեք հաճույք չի ստանա ապատեղեկատվություն տարածելուց։ Ներողություն պիտի խնդրեմ, անձնական օրինակ բերեմ, երբ որ ես իմ առաջին քայլերն էի անում լրատվադաշտում, ու տպագիր մամուլ ներկայացա հոդվածով, խմբագիրը վերցրեց նյութս, այսպես բարի դեմքով ժպիտով կարդաց, ասաց, գիտես ինչ, քո էս պուպուշ նյութը ինձ պետք չի, հարցազրույցի ժամանակ դու պրովոկացիայի ենթարկի զրուցակցիդ, դու իրեն հունից անի, դու մի պայմանավորվի իր այդ ոչ մի բան, դու հետո ձայնագրությունից կստանաս ինձ համար սենսացիա։
մասնագիտական տեսակետից եւ լսարանին հետաքրքրացնելու եւ իրական ինֆորմացիան վերհանելու իմաստով շատ ճիշտ է վարվել այդ խմբագիրը։ Մեկ վարկաներից եք։ Թե դա ինչ հետևանքների կարող է բերել եւ ի վերջո ինչքանով ստուգված լինի այդ ամենը։ Եվ մենք ունենք բազմաթիվ օրինակներ մեր լրատվական դաշտում, երբ այդպիսի հարցազրույցները իսկապես եղել են շրջադարձային մեր լրատվության մեջ։ Լուսին, ավարտեք ձեր խոսքը։ Ես իրոք կհամաձայնեի ձեզ հետ, բայց հավատացեք իմ հոդված այնպեսին չէր, որ ես պրովոկացիայի միջոցով ճշմարտությունը անեի։ Հասարակ մշակութային գեղեցիկ հոդված է։ Միգուցե այստեղ ընտրության հարց էլ կա, թե որ լրատվամիջոց պետք է գտա մեր հարգարժան երիտասարդ գործընկերը։ Լուսինը։ Եվ կարծում եմ, որ հիմա ընտրությունը շատ ավելի մեծ է, քան ժամանակին, երբ մի քանի թերթեր։ Սովետական տարիներ։ Այո, ու ի դեպ ես չէի ուզենա վերադառնալ։ Լավ, ամփոփելով այսօրվա զրույցը։ Նայրա, ինչն եմ պակասում ձեզ, որ կուզեիք լինել։ Անկեցած ես մի այսպեսի բան ասեմ, ես դիս ցանկացած խմբագրություն ունի իր համար մշակած որոշակի կանոններ։ Հա, այսինքն խմբագիր կա, որը որոշակի կանոններ ունի լրագրողի առաջ, բայց կարծում եմ, որ դա լրագրողի համար պիտի զուգորդվի ստեղծագործական ազատությամբ եւ կարեւոր է, որ լրագրող ինքը պիտի մտածող տեսակ լինի, այսինքն պիտի դուրս գանք այդ սղագրող լրագրողի տեսակից եւ իրապես լրագրողական աշխատանք կատարեք։ Իհարկե դա մեր աշխատանքի մի մասն է կազմում, բայց պիտի այդ մտածող լրագրողի տեսակը մենք ունենանք եւ կարծում եմ, որ որոշ խմբագրություններում խմբագիրը պիտի այդպես ասած այդ գենսագի կարգավիճակից դուրս գա եւ լրագրողին իրապես ազատություն տա, որը շատ դեպքում ես գոնե իմ գործընկերների մոտ չեմ տեսնում, այսինքն լրագրողական այդպես խմբագրության որոշակի կանոններ եւ լրագրողի ազատությունը սա պիտի զուգորդվի իրար հետ։ Շնորհակալ եմ։ Պարզես սղագրում լրագրում տարբերակը շատ է գործուն վերջերս, հարցազրույցի կամ մամուլի ասուլիսի ժամանակ դնում են, լսում են, առաջին երկու տողը վերցնում են, դարձում են խորագիր եւ ահա հոդվածը պատրաստ է։ Մոտավորապես եթե մենք արդենք հեղինակի անունը, այլ ոչ ստեղծագործությունը։ Գրագիտություն, հա, թվում մի քանի բաներ, որ պակասում եմ պետք է լներ։ Ոսկե կանոնների, մի քանի ոսկե կանոններ կան լրագրության պահպանում, հա, եւ ամենակարևորը շատ բան է կախված խմբագրից, հա, մի դեպքում խմբագրից, մի դեպքում ծառայության լրատվական բաժնի ղեկավարից, որը նա չպետք է լինի, չգիտեմ, խորհրդային ձևակերպմամբ տնորեն, հա, դիրեկտոր, հա, ասենց ասեմ, կամ բոս այլ ձևակերպմամբ, ավելի լիդեր, նյուզ մեյքեր տարբերակով, չգիտեմ, այդ եթե դա մտնի հայկական լրատվադաշտ, ինքն էլ կունենա գրագետ մարդիկ իրա։ Եվ գրագետ մարդկանց ունակությունները ճիշտ կօգտագործի, այլ ոչ թե դիկտատորական, ես այսպես եմ ուզում տարբերակով։ Շնորհակալ եմ, պարոն Մելիքյան։ Մենք այսօր ավելի շատ բացասական կողմերի մասին խոսեցինք, ավելի շատ քննադատում ենք եւ երևի թե դրա հիմքը կա իհարկե դա համար է այդպեսին, բայց ես հիմա արդեն պետք է պաշտպանեմ լրագրողներին եւ ասեմ, որ մենք ունենք նաեւ լրագրողներ, որոնք որ իրենց կյանքը վտանգելով նույնիսկ թեժ իրադարձություններում աշխատում են գիշեր ու ցերեկ եւ կարծում եմ, որ հանրությունը նաեւ այդ անձնդազո աշխատանք, իսկ մենք գիտենք, որ լրագրությունը եւ լրագրողի աշխատանքը ամենավտանգավորներից մեկն է։ Մենք ունենք նաեւ այդ տիպի լրագրողներ եւ օպերատորներ, ունենք շատ որակյալները եւ ուղղակի այդ որակյալները իսկապես պետք է օրինակ լինեն այն լրատվամիջոցների համար, որոնք որ իսկապես բոլոր կարոններին չեն ուզում ենթարկվել։ Շնորհակալ եմ, Նունե։ Ես առաջարկեի մյուս անգամ այսպիսի քննարկման ժամանակ մենք փորձենք լրագրողի ռոբոտային դիմանկար ստեղծել եւ հասկանալ իսկապես այդ որ որակներն ա որ պետք ա լինի, բայց մեծ ցանկություն ունեմ շարունակելով Աշոտի միտքը այս պահին այնուամենայնիվ պաշտպանել լրագրողներին եւ լրագրությունը, որովհետեւ ի վերջո այս սենյակում կան մարդիկ, մեծամասնությանը ես ճանաչում եմ եւ ճիշտ ճանաչում եմ որպես իսկապես մեծ տառով լրագրող, որոնք այս դաշտի այդ արժեքները պահպանում են եւ կցանկանան, որպեսզի իրենք դառնան արժեք հասարակության համար եւ հասարակությունը ընկալի լրագրողին այնուամենայնիվ որպես իրեն ինֆորմացիա տվող եւ այն գործոնը, որը հնարավոր է դարձնում այսպիսի քննարկումների միջայլոց։ Դուք էլ եք լրագրող, Նազենի, եւ ձեր մարդկային գործումն է այստեղ բերում նրան, որ սրա մասին մենք խոսում ենք, այսինքն ամբողջովին չի, որ կորացեն այդ բոլոր հնարավորությունները մեր այդ դաշտում։ Շնորհակալ եմ։ Աննա, պիտի ասեմ օրենսդրական փոփոխությունների մասին, հա, բայց շատ միշտ վախենում եմ, երբ որ պետությունը խառնվում է լրատվամիջոցների գործերին, դա միշտ վտանգով է հղի, որ իրանք կփորձեն մի քիչ էլ իրենց ճահերից ելնելով ձգել ինչ-որ բաներ, որոնք մենք չենք ուզենա ձգել, բայց այն ինչ որ կատարվում է համացանցային մասնավորապես լրատվամիջոցների դեպքում, մի բան է, որ վաղ թե ուշ պիտի ինչ-որ կերպ կարգավորվի, իրենք պետք է այդ լրատվամիջոցների
միջոցները, որոնց պատճառով, որոնց շուրջ էր այսօր հիմնականում խոսակցությունը, բայց անունները չէինք էլ տալիս, բայց որոնք լրատվամիջոց չեն, իրենք պիտի բերվեն օրինական աշխատանքի դաշտ։ Շնորհակալ եմ, ես որոշ լրատվամիջոցների հատուկ անունը սիրով կփոխարինեի մի բառով. Աղբ, որովհետև նրանք տարածում են աղբ եւ արդեն էական էլ չի թե ում անունն են շարկում այդտեղ։ Լրատվամիջոցներ չեն։ Մանավանդ, սակայն նրանք տարածում են ինչ որ տեղեկություն, անգամ եթե դա ապա տեղեկատվություն է կամ անձնական վիրավորանք, ինչ որ այ է։ Սովորական հասարակ մարդը միշտ չի որի զորուի ընտրել ինչը կարդալ, ինչը ոչ եւ ցավոք ծրտի այսօր առավոտի ընթերցողը կարող է կարդալ նաեւ այն լրատվական ոչ լրատվականային կայքերը, որոնք որ ակտիվ են դաշտում, որովհետև առաջին տասնյակի մեջ բերում են նրանց անունը, գնել ամփոփելով։ Ես համաձայն չեմ, որ լրատվամիջոց, ես համաձայն եմ, որ նրանք լրատվամիջոց չեն։ Այստեղ ինձ համար ամենակարևորը այն է, որ յուրաքանչյուր լրագրող պետք է կարողանա ընտրություն կատարել, ինչպես որ մենք բոլորս պետք է կարողանանք ընտրություն կատարել։ Ես ուզում եմ այս տիպի լրատվամիջոցում աշխատել, թե ոչ, ես ուզում եմ լինել դեղի մամուլում, թե ոչ, ես ուզում եմ շորթել, թե ուզում եմ տեղեկացնել մարդկանց։ Ես ուզում եմ կեղծիքների դիմել, թե ոչ, կեղծիքներ և քաղաքական դաշտում, և տնտեսական, և լրագրողական, և մարդկային, բոլոր հարաբերություններում։ Ես շնորհակալ եմ իմ բոլոր հյուրերին այստեղ ներկա գտնվելու համար, վստահ եմ, որ այս քննարկումը դեռևս հաճախ պետք է կրկնել, եւ կավարտեմ այսօրվա եթերը գնելն Ալբանդյանի խոսքերով, ինձ շատ դուր եկավ ձեր ասածը. Դու քո երակները կկտրես, եթե լրագրողությամբ չզբաղվես, այս հարցը թվում է զավեշ տալի, սական շատ լուրջ հարց է։ Եթե լրագրողը ամբողջական գերագույն պատասխանատվությամբ չվերաբերվի իր մասնագիտությանը եւ աշխատանքին, ես չեմ կարծում, թե նա երբեւե կհաջողի։ Հուսով եմ մենք ունենանք առողջ, գրագետ, կիրթ եւ անպայման էթիկային նորմերը պահպանող լրագրողական դաշտ, ասելով սա, նկատի ունեմ նաեւ ինձ։ Շնորհակալ եմ բոլորիդ, կհանդիպենք մարդկային գործոնի եթերում։